Սրբազան պայքարը նոր մարտավարությամբ գործողությունների հստակ մշակված պլանով սկսել է պայքարի նոր փուլ, որն իր մեջ ներառում է թե բողոքի ակցիաներ, թե թիրախային պահանջներ Հայաստանի Հանրապետության տարբեր գերատեսչություններից, մերկացնելով իշխանությունների կեղծիքը, հակասահմանադրական ու հակազգային գործունեությունը, ինչպես նաև դավաճանական քայլերը։ Հոկտեմբերի 2-ի հանրահավաքից անմիջապես հետո քաղաքացիները Բագրատ Սրբազանի կոչով շարժվեցին դեպի հանրային հեռուստաընկերություն, որը Սրբազանի բնորոշմամբ հանդիսանում է ՍԴ քարոշչության օջախը։ Միասին շարժվելու ենք դեպի հանրային հեռուստաընկերություն։ Ամենք ինչու՞, որովհետև ՍԴ քարոշչության օջախը, թունավորման կետը իրենց ֆեյքերի պոակի հետ միասին բոլոր առումներով որջը, չարիքի որջը, որին հովանավորում են նաև տարատեսակ գործարաններ, գտնվում է հանրային կոչված, բայց իրականում այս իշխանության ու քաղաքացիական պայմանագրին կոչված ծառայության մեջ գտնվող այդ օջախում։ Քաղաքացիների ճնշման ներքո իշխանությունները չկարողացան արգելք հանդիսանալ Սրբազան պայքարի պահանջին, և Բագրատ Սրբազանը հանրային հեռուստաընկերության ուղիղ եթերում կոչով դիմեց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Ես ամբողջությամբ իմ կյանքը դրել եմ այս զոհասեղանին, և այդ զոհասեղանի վրա էլ երջանիկ եմ ինձ զգացել և զգում, որ կարողացել եմ ծառայել ձեզ։ Եվ վստահաբար մեր քայլերը տանում են մեզ հստակ կերպով գործելու և հասնելու մեր նախանշած ծրագրին, այնը ժամ առած հեռացնելու այս իշխանությանը։ Պայքարի հաջորդ գործողությունը սահմանադրական դատարանի դիմաց էր, որը հաջորդեց սահմանադրական դատարանի այն որոշմանը համաձայն, որի Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի դրույթները սահմանադրության մեջ համարվեցին իրավական ուժ չունեցող։ Հոկտեմբերի 6-ին տեղի ունեցած հանրահավաքից հետո քաղաքացիները Բագրատ Սրբազանի կոչով շարժվեցին դեպի սահմանադրական դատարան։ Մենք շարժվելու ենք դեպի սահմանադրական դատարան։ Սա նորից եմ կրկնում, ոչ թե շենքերի դեմ կռիվ տալու խնդիրը, այլ հակառակը, ցույց տալու, իրազեկելու, տեղեկացնել, որովհետև շատերը նույնիսկ տեղյակ էլ չեն, թե ինչը տեղի ունենում մեր երկրում, հասանելի դարձնելու, այո մեր ընդվզումն ու բողոքը հայտնելու, այո մեր անարգանքը և ամոթը հայտնելու, այո հնարավորություն ունենալու հանդիպելու նաև շատ հարգանքով, խաղաղ կերպով այդ մարդկանց հետ, նրանց դեմքերը ճանաչելու, որևէ մեկը չի ճանաչում այդ մարդկանց դեմքով, դիմագծով, ով գիտի նաև այստեղ կանգնած են, բայց որևէ մեկը գիտի, ոչ, պետք է իրենց բակերում էլ, տներում էլ, իրենց շրջապատում էլ իմանան, որ թե ում հետ են իրենք ապրում, հարևան, դրկից, բարեկամ, հասկանան, թե ով են այդ մարդիկ, որոնք հենց իրենց կյանքի վրա որոշումներ են կայացնում։ Ակցիայի հիմնական նպատակն էր, որպեսզի նախ մարդիկ իմանան ի վերջո ովքեր են սահմանադրական դատարանի դատավորները, որոնք կայացրեցին հակազգային այդ որոշումը, բացի այդ, ինչպես հանրահավաքի ժամանակ շեշտել էր Բագրատ Սրբազանը, այդ մարդկանց նույնպես հնարավորություն տրվի ազատվելու ամոթալի ծառայությունից։ Սրբազան պայքարի հաջորդ գործողությունը տեղի ունեցավ հոկտեմբերի 9-ին գլխավոր դատախազության դիմաց, որը իրականում ոչ թե բողոքի ակցիա էր, այլ հանցագործությունների մասին հաղորդում, որոնք կատարել է Նիկոլ Փաշինյանը հանդիսանալով Ալիևի հանցագից Արցախի մեր քույրերի ու եղբայրների էթնիկ զտման։ Մենք այսօր ենք գտնվում հանցագիտության մասին, ցեղասպանության, էթնիկ զտման հանցագիտության մասին քրեական բարույթ հարուցելու Նիկոլ Փաշինյանի դեմ, որպես այդ ամբողջ գործընթացին այդ հանցագործությանը հանցագից։ Երկրորդը, միևնույն ժամանակ կանխարգելելու այդ վտանգավոր գործընթացները, որ տեղի են ունենում մեր երկրում,
վերջինը դրանցից սահմանադրական դատարանի գործածը, դրա նույն ժամանակ, այդ նույն ժամանակ ՄԱԿ-ի ամբիոնից հնչեցրած դարձյալ նուրի մարդու Նիկոլ Փաշինյանի ամենավտանգավոր հայտարարությունը, որ եթե խաղաղության պայմանագիրը հակասի Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, ուրեմն մենք կփոխենք սահմանադրությունը։ Պահանջների այս շղթան լինելու է շարունակական, որոնց միջոցով ժողովուրդը կրկին կվերադառնա պայքարի ակտիվ ոգուն։ Հատկանշական է նաև, որ իրականացված յուրաքանչյուր գործողություն պսակվեց հաղթանակով, թեպետ փոքր, բայց հաղթանակով։ Գաղտնիք չէ, որ ցանկացած մեծ հաղթանակ փոքր հաղթանակների հանրագումարն է։ Հետևաբար վստահաբար պետք է շեշտել, որ այս ակցիաների, պահանջների ու հաղթանակների շղթան կհանգեցնի մեծ հաղթանակին, իսկ մեծ հաղթանակը բոլորիս կողմից փափագած հայրենիք ու պատիվ ունենալն է։